շատ կարևոր է մեզ համար, այսինքն որպեսզի իրազեկենք եւ փորձենք մի քիչ աղմուկ բարձրացնել հարցին ավելի արագ ընթաց կարողանալ, որովհետեւ հարցի տեղյակ են բոլոր պատկան մարմինները, բոլոր մարմինները, որ պատասխանատու են պատմական հուշարձանի համար եւ որոնք պատասխանատու են այն ամենի համար, ինչ որ հիմա կա, այսինքն խաթարված, քանդվող պատմամշակութային շենք։ Ինչպես մշակութային փոխնախարար Վարդիգեն Գալստյանն ասաց, այս տարածքում Բյուզանդարանի մնացել է 6 այդպիսի շենք եւ որևէ խոչընդոտ չի կարող հանդիսանալ կամ արգել իրենց համար պահելու այդ շենքերը։ Շատ ավելի կտրուկ արտահայտվեց, որ ամեն ինչ անելու ենք, մենք ուղղակի թույլ չենք տա, որ այդ շենքերը քանդվեն։ Եվ սա շատ ուրախալի է, այսինքն կարելի ասել, որ նոր իշխանությունները այլ քաղաքականություն են որդեգրում, բայց քանի որ սա նախորդ իշխանությունների քաղաքականության հետևանք է, այսինքն գիտեք, որ գլխավոր ատակ Պողոտան ճանաչվել է պատմական երակաշարք, եւ այստեղ պիտի կառուցվեր հին Երևանի տեսք ունեցող կառուցապատվեր այդպիսի շենքերով, նրանք, որոնք կան մնում էին, իսկ նրանք, որոնք տարբեր տեղերում սկսած երկրորդային տարիներից քանդվել են, պետք է վերվեր եւ հավաքվեին այդ տարածքում։ Իհարկե ինձ բոլորովին չի համոզում դա, որովհետեւ վերջերս շենքեր, որ քանդել էին նույն պայմանով, ասում են արդեն վերջերս մի տարի առաջ քանդված այդ շենքի քարերը արդեն կասկածել է որտեղ են, որ մնաց 10-20 տարի առաջ քանդված շենքերը։ Եվ հարցն այն է, որ մինչև նրան հասնելը արդեն գործ չի հասել կառուցապատման և շենքի այլ ձև ստանալուն, շատ արագ մայիս ամսից սկսեցին փորման աշխատանքները Old City, հին Երևան, հին Երևան Փակ բժշկական ընկերության կողմից սկսեց կառուցապատումը, սկսվել էր կողքի տարածքներում, բայց հենց Տերյան փողոցը քանդեցին եւ արագ պատրաստ կառուցում էին 2 հարկ ավտոկայանը տեղի, կամ 3 հարկ եւ 1 հարկ խանութները, որոնք պիտի լինեն ամբողջ այդ փողոցի երկայնքով -1, 2, 3 հարկերով։ Ինչպես նշել են մասնագետները, ազատ փորձագետ, անկախ փորձագետ է եկել, եկել է քաղաքաշինության կոմիտեից, պարոն Էլոյան անձամբ ղեկավար է եկել, պարոն Գրիգոր Գալստյան ասացի, որը հենց պատմամշակութային շենքերի պատասխանատուն է եւ մշակութային նախարարությունում, եկել են քաղաքապետարանից, եկել են արտակարգ իրավ